համոզված եղեք, որ այսօր գնալուց այստեղից նույն մարդը չի լինի։ Այն մարդը, ով եկավ այստեղ, այստեղից գնալուց ուրիշ մարդ է գնալու, դա հաստատ։ Լիդերները միշտ հակված են հերոսանալու։ Առաջնորդ լինելը դա ընտրություն է։ Պատասխանատվությունը նախաձեռնողականությանը բալանսի է բերում։ Քո խնդիրն այն է, որ դու նայում ես մարդիկ ինչ են անում, թեն են մարդն է, ով ինչ որ մի բան առաջինն է պատրաստվում անի, չէ՞։ Դուք լիքը բաներ ձեր կյանքում անելու եք, որոնք ձեզ ընդհանրապես ձեր կամքին հակառակ լինելու։ Ո՞նց կարաս դու տենց բան անես։ Լիդերները հակված են ստեղծել, ստեղծագործել։ Ուզում եմ ամեն ինչ, բայց չեմ ուզում անեմ ոչինչ։ Վայ, ես ուզում եմ ավելին ու չեմ կարողանում ասեմ, չէ՞, իրանց մեջ այդ պայքարը չկա։ Full house-ն է սկսում, ես գնացի։